Սարգելի գործընկերներ, այս պահի դրությամբ ձեզ ուզում եմ վերջին նորությունները հաղորդել։ Այս պահին ունենք մենք 18 անհետ կորածի մասին ինֆորմացիա, որոնցից մեկը Իրանի քաղաքացի է։ Հիմա շարունակվում են դարձյալ որոնողափրկարական աշխատանքները։ Ես ժամը 3-ին նորից ձեզ հավելյալ ինֆորմացիա կհաղորդեմ։ Այս պահին նաև իրականացվում են հրդեհաշիջման աշխատանքները, ամբողջ ուժերը ներդրված են, որպեսզի մաքսիմալ արագ կարողանանք բոլոր հետևանքները վերացնել եւ քաղաքացիներին հայտնաբերել։ Այսինքն անհետ կորած քաղաքացիների թիվը ոչ թե 15-ի, այլ այս պահի դրությամբ 18-ը։ Այո, ավելացել են 18-ը, որից մեկը Իրանի քաղաքացի։ Իսկ հղի կնոջ եւ նրա երեխան։ Իրանց մասին դեռ տեղեկատվություն չունենք։ Իսկ եւս մեկ դի հայտնաբերելու հետ կապած ճշգրտումներ եղան թե ոչ։ Ոչ, դեռ որոնողափրկարական աշխատանքները իրականացվում են, դեռ ունենք 6 հոգու մասին հստակ ինֆորմացիա, 6 զոհ ունենք այս պահի դրությամբ։